Ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանին բնորոշ է հետևյալ գործելավոճը, այն խավերին ու խմբերին, որոնց ձեռք է մեկնել անհրաժեշտության պարագայում եւ ոչ միայն նյութական, այլև հոգեբանական աջակցություն ցուցաբերել, նա երբեք չի մոռանում։ Այստեղից էլ ծնունդ են առել պատգամավորի կողմից տարիներ շարունակ իրականացվող բարեսիրական ակցիաներն ու միջոցառումները։ Դեռևս 2006 թվականից Մարտուն Գրիգորյանն առանձնակի ուշադրության է արժանացրել տարեցներին։ Առաքելություն Հայաստանի կազմակերպության Գյումրու մասնաճյուղին աջակցությունները եղել են անընդմեջ։ Տրանսպորտային միջոցների տրամադրում, ամենամյա տոնական միջոցառումներ ու ծրագրեր, նվերներ եւ այլն։ Տարիների հետ Մարտուն Գրիգորյանի բարեսիրական ակցիայից օգտվողների ցանկը ընդլայնվում է։ Առաքելություն Հայաստանի Գյումրու մասնաճյուղ, հաշմանդամների եւ ծերերի տուն-ինտերնատ, Արաքս բարեգործական հասարակական կազմակերպություն, հայրենական մեծ պատերազմի մասնակիցներ։ Մարտուն Գրիգորյանին մենք շուտով գիտենք, լսել ենք, իր ծնունդով է գիտենք, շատ լավ հրաշալի, խելացի, աշխատող երիտասարդ է, շատ նրան լավից սավայ ուրիշ վատ բան չենք լսել։ Մենք միշտ էլ զգացել ենք պարոն Մարտուն Գրիգորյանի հոգատարությունը մեր ծերերի հանդեպ, միշտ շարունակական է եղել այդ հոգատարությունը, ինչ հարցով որ դիմել ենք նրան, մենք օգնություն միշտ ստացել ենք եւ ճաշի տուն առաքման ժամանակ մեքենաները տրամադրել ահագին երկար ժամանակ եւ նվիրատվությունները միշտ արել։ Մեծ ուրախությամբ մասնակցեցինք լավ, հաջողով, բարեցինք, շեշկեցինք, կերանք լավ։ Ապրի շնորհակալ ենք, Աստված թող իրեն բարեգործ, մենակ բարեգործությունը չէ, բարեգործությունը մարդը սրտով է անում։ Եթե այսպես մի քանի դեպուտատներ մենք ունենանք Լեննագանում, որոնք հարկե մեծերին, մեր վիճակը ավելի լավ կլինի։ Մենք միայնակ նստած ենք տան մեջը, ու շատ տխուր, ու սպասում ենք երևի մահվան, բայց որ հրավիրեցին, մենք շատ ուրախացանք։ Հասկացա, որ արդեն աշխարհում մարդիկ կան, որ ծերերի հոգսը իրանց վրա կվերցնել ու ծերերին էլ ուշադրություն դարձնող կա։ Երևի հիմա արդեն ուզեցա, որ ապրել։ Այս միջոցառումները ընկեր Մարտուն Գրիգորյանը կազմակերպել է, երևի մի հանդիպումի պես բան է, որ ժողովուրդը իրան հույզերը, դերդերը, բոլորը ինքը արտահայտեց իր պատգամավորի մոտ։ Բոլոր տարիներին անկախ օրացուցային տոներից Մարտուն Գրիգորյանը միշտ եղել է նրանց կողքին եւ դարձել ամենամտերիմ կարեկիցը։ Իսկ տարեցների օրվա միջոցառումներն ամեն տարի ստացել են տարբեր ձևաչափեր։ Այցելություններ, հաստատություններ, կինո հոկտեմբերի դալիճում խորհրդային տարիների լավագույն ֆիլմերի դիտում, հյուրասիրություն, դրամական պարգևատրումներ եւ այլն։ Ամեն տարի պատգամավորի վերաբերմունքը արժանացել է անչափելի երախտիկի։ «2011 թվականին եւս ինչպես նախորդ տարիներին պատգամավոր Մարտուն Գրիգորյանը չէր կարող չլինել ծերերի կողքին եւ նրանց հետ նշել այդ օրը։ Այս տարի նրանց հետ հանդիպման համար ընտրվել էր նոր ձևաչափ։ Տարեցները հնարավորություն ունեցան պատգամավորի հետ միասին Գյումրու դրամատիկական թատրոնում դիտելու Ժիրայր Անանյանի հայտնի կատակերգությունը «Իմ տունը քո տունը չէ»։ Մինչ ներկայացման մեկնարկը Մարտուն Գրիգորյանի գրասենյակի երիտասարդական թևի անդամները բաժանեցին մոտ 400 տարեցների համար նախատեսված նվերները։ Այնուհետև տարեցներին շնորհավորեց պատգամավոր Մարտուն Գրիգորյանը։ Ես ուրախ եմ, որ դուք ընդունել եք իմ հրավերը եւ այսօր այստեղ եք ու բոլորս միասին պատրաստվում ենք նշել տարեցների միջազգային օրը։ Սիրելի տարեցներ, մենք ամեն տարի կազմակերպում ենք նմանատիպ միջոցառումներ։ Մենք այնտեղ ենք, ուր մեր կարիքը զգում են։ Մենք բոլոր խոցերի խմբերի հետ ենք մշտապես։ Մշտապես կազմակերպվում են բազմաթիվ միջոցառումներ։ Ցավոք սրտի առիթները քիչ են հանդիպումների, բայց այնուամենայնիվ մենք փորձում ենք ամեն ինչ անում ենք, որպեսզի հետաքրքիր առիթներ
փնտրել, գտնել, փորձել մի փոքր ուրախացնել, մի փոքր ոգևորել մեր խոցելի խմբերին։ Բոլոր այն կազմակերպությունները, ովքեր զբաղվում են տարեցների խնդիրներով, մենք այցելել ենք այդ կազմակերպությունները։ Անցած տարի հիշում եք, մենք հանդիպում ունեցանք, նմանատիպ հանդիպում կինո հոկտեմբերում ֆիլմի դիտում կազմակերպվեց։ Արձագանքը տարեցների ոգևորությունը տեսնելով մենք այս տարի այս ձևաչափով փորձեցինք կազմակերպել միջոցառումը։ Նաև նա իր մեջ մշակութային խնդիր է լուծում, նաև դա է մեր համար կարևոր։ Իսկ այս նվերները սիմվոլիկ նվերներ են, որովհետեւ մենք այս օրը երկար հիշենք, սիրելի տարեցներ։ Մենք սա անում ենք ի սրդե, սրդով, հոգով, զգալով, որ դրանով մենք մարդկանց ոգևորում ենք։ Ինչպես մեզ հետ զրույցում անկեղծացան ծերերը դժվարանում էին հիշել, թե վերջին անգամ երբ էին այցելել թատրոն եւ ներկայացում դիտել։ Իսկ այս տարիքում հիմնականում նրանք հոգևոր սննդի կարիք են զգում։ Ցավոք այսօր հնարավորությունները չեն ներում հաճախակի մասնակցելու մշակութային միջոցառումների կամ թատրոն հաճախել։ Տարիների հեռվից են այսօր դիտում տարեցները ներկայացումն ու մտովի տեղափոխվում դեպի երիտասարդություն եւ յուրաքանչյուրն իր համար պարզում մեկ կարևոր ճշմարտություն, որ ծերությունը կյանքի այն ժամանակահատվածը չէ, որ պետք է լուռ նախապատրաստվել մահվանը, այլ պետք է այն արժանապատվորեն վայելել։ Պատգամավոր Մարտուն Գրիգորյանի այսօրինակ ուշադրությունը տարեցները ուղղակի որդիական հոգատարություն են համարում, քանի որ նման վերաբերմունքի նրանք կրկին արժանացել են Մարտուն Գրիգորյանի կողմից տարբեր տարիներին։ Молодость – это радость, старость – это мудрость. Старость и քաղցրությունը, что нас больше уважают, чтят нас, дают место. Շատ շնորհակալ ենք Մարտին Գրիգորյանին, որ մեզ այսպես ուրախացրավ, նվերներով ճամփուդրավ։ Очень приятно, воодушевил нас, большое внимание уделил к нам. Мы спасибо благодарим, чтобы всегда было такое внимание к нам. Իրենք Երիտասարդանը բոլորն էլ այդպես են, բարին են անում ժողովրդի նկատմամբ։ Մենք սպես ուրախ չէինք եղել, այսօր մեզ համար ուրախություն է։ Спасибо, что организовали такой вечер. Ներկայացման ավարտին ջերմ եւ անմիջական դալիճը շնորհակալություն հայտնեց ոչ միայն դերասանական խմբին, նաեւ այս հիանալի ձեռնարկի նախաձեռնող Մարտուն Գրիգորյանին, ում կողմից արված բարի գործը ուղղակիորեն բարի պտուղներ է տալիս։ Մասնակիցները ավարտին տուն չեն շտապում, այլ ձգտում են երկարացնել հանդիպումը եւ երախտիկի գետ մեկ խոսք ուղղել կազմակերպչին ու հովանավորին, իսկ դա արված գործի լավագույն հատուցումն է։ Այսուհետ մեր բոլոր տեսանյութերը կարող եք դիտել նաև համացանցում, youtube.com եւ livestream.com կայքեջերում, փնտրելով ԲՀԿ Շիրակ կամ Մարտուն Գրիգորյան։